ձեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը ընդունեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջև հարաբերությունների մասին օրենքը։ Արցախի Հայկեստանի վարչական տարածքին մեջ մեկնարկած է նոր բնակավայրի շինաշխատանքները։ Բռնազավթված Արևմտյան Հայաստանի սահմանի երկայնքով բաց կկառուցվի։ Հայաստանը պետք է ընդունի Իրանի գոմե եգող թրական աստակները, Դիրան Լեկմագոզյան։ Հալեբի մեջ կշարունակվի Հայաստանի Հանրապետության մարդասիրական խումբի առաքելությունը։ Էրդողանին փավարարած է դաս երկիրներու թեսպաններու հայտարարությունը։ Հուշարձանի տարածքին մեջ արձանագրված է քանցախողության և վնասման թեպք։ Պատերազմեն ետ վերապացված մադենաթարան քանցասար գիտամշակութային կետրոնը շուրջ 2500 այցելու ունեցած է։ 2021 թվականի հոկտեմբերի 20-ին Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը ուսումնասիրելով առաջարկվող 3 փոփոխությունները երկու ցերն բացայնով միացային ընդունեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջև հարաբերությունների մասին օրենքը։ Այս օրինակից ներկայացված էր 2021 թվականի օգոստոսի 14-ին Արևմտյան Հայաստանի Կառավարության կողմէ։ Արցախի Հանրապետության ասկերանի շրջանի Այքեստան համայնքի վարչական տարածքին մեջ մեկնարկած են նոր բնակավայրի շինարարական աշխատանքները, պատերազմի հետևանքով դեղահանված Ավետարանոց գյուղի բնակիչներու համար։ Ինչպես նշած է Արցախի քաղաքաշինության նախարարության մամուլի պատասխանատու Մարթա Դանիելյանը, ներգաթերությամբ շինհրապարակի մեջ կկատարվին հողային աշխատանքներ։ Բնակավայրի ընդհանուր տարածքը նախագծային հաշվարկային ուրվագիծին կգազմէ 52 հեկտար տարածք, իսկ դնամերձ հողամասերու մակերեսը կգլա 1300-1300։ Նոր բնակավայրը կունենա 254 առանցնադուն։ Առանցնադուներու կառուցապատման աշխատանքները կիրականացնե Գաբավոր ՍԲ ընկերությունը։ Բնակելի դուները կկառուցվին Արցախի Հանրապետության Կառավարության միջոցներով։ Բռնազավթված Արևմտյան Հայաստանի Սուրիայի հետ սահմանին կառուցված բադ օրինակ կծառայե Իրաք և Իրանի սահմաններուն։ Ասկային պաշտպանության և ֆինանսներու նախարարության հետ ստորակրված արձանագրության շրջանակներուն կառուցված է Ուրֆա, Այնթաբ, Գիլիգիա, Քիլիս, Հատա, Մարտի և Շրնակ նահանգներու և Սուրիայի միջև սահմանի երկայնքով, որպեսի գանխվի աբորինի սահմանահադումները։ Արդեն ավարտած են 4 մետր բարձրության բադի կառուցման, ճանապարհներուն և բադի դարբեր հատվածներուն թիտագետերու, անցագետերու և էլեկտրական ենթակառուցվածքներու աշխատանքները։ 911 կիլոմետր երկարություն ունեցող սուրյական սահմանի երկայնքով կառուցված է 837 կիլոմետր անվտանգության բադ և բարեկային ճանապարհ։ Western Armenia TV-ի եթերով թուրքակետ Դիրան Լեկմագոզյանը ներկայացուց Թուրքիայի, Ադրբեջանի և Վրաստանի կողմի համատեղ զորավարժություններու իրական պատճառները, բացասաբար վերաբերելով, որ Հայաստանը որևէ երկրի հետ կամ առանցին ոչ մեկ զորավարժություն չի նախաձեռնել։ Այնուհետև հավելեց, որ Հայաստանի կողմը կազմակերպված ցանկացած զորավարժություններն հայկական կողմը չի դուժեր։ Ավելին, այն զսպիչ օղակ կհանդիսանա թուրք-ադրբեջանական ագրեսիայի դեմ և ինչպես ժողովուրդը գսիր է ասել, ադամ ցույց կդան թշնամական երկիրներուն։ Թուրքակետը խոսեցավ հարևան երկիրներեն դարբեր բարձրաստիճան պաշտոնյաներու այցերու մասին դեպի Ռուսաստանի Իշխանություն և ռուսական կողմի թերի մասին արցախյան խնդիրի կարգավորման գործին։ Հայաստանի Հանրապետության մարդասիրական խումբի ներկայացուցիչ քնթաբեդ Արկադի Դոնոյանը թիմադեդրի իրեջին քրած է, որ մարդասիրական ականաձերծման և փորձագիտական կետրոնի ականաձերծողները մաքրած և սուրյական իշխանություններուն հանձնած են ականաձերծված ավելի քան 880,000 քառակուսի մետր տարածք, իսկ բժշկական խումբը բուժօգնություն ցուցաբերած է 42,000-ին ավելի դեղափնակներու։ Երկու ականաթաշտ մոտավորապես 450,000 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով շահագործման հանձնված է Հալեպի իշխանություններուն։ Ականաձերծման աշխատանքներու ընթացքին հայտնաբերված և վնասազերծված են ավելի քան 190 զինամթերք և ենթազինամթերք, հագահերասայլային և հագահետևակայանի ականներ, հրետանային արգերու և օդային ռումբի մնացորդներ, ականներ և ինքնաշեն բայթուցիկ արարգաներ։ Հալեբի իշխանություններուն հանձնված են ականաձերծված տարածքներու քարտեզները։ Խումբի ղեկավար Սերգո Ավետիսյանը համառոտ ներկայացուցած է կատարած աշխատանքները և վստահություն հայտնած է անոնց շարունակականության մասին։ Փոխնահանգապետը կարևոր համարած է կետրոնի աշխատանքները և հույս հայտնած է, որ ականաձերծման գործընթացի աշխուժացումը պիտի նպաստե Հալեբի ժողովրդի իրենց բնակավայրեր վերադարձին։ Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հայտարարած է, որ Արևմտյան երկիրներու դաս թեսպաններու հնարավոր արդաքսման հետ կապված թիվանագիտական ճգնաժամը հանկուցալուծված է թեսպանադուներու Թուրքիայի գործերուն չի մչամտելու մասին հայտարարություններ են ետք հայտնած է BBC-ին։
Անցած շաբաթ Էրդողանը հայտարարած է, որ երկրի արտաքին գործոստ նախարարը հրամայած է Բերսոնա նոն գրադահայտարարել Կանադայի, Ֆրանսիայի, Ֆինլանդիայի, Դանիո, Գերմանիո, Նեդերլանդներու, Նոր Զելանդիայի, Նորվեգիո, Շվեդի և Միացյալ Նահանգներու թեսպաններուն, որոնք ավելի շուտ կոչ ուղղած են Թուրքիայի ղեկավարությանը ազատ արձակել իրավապաշտպան Օսման Քավալային։ Հոկտեմբերի 25-ին Միացյալ Նահանգներու և մյուս երկիրներու թեսպանադուները հայտարարած են, որ հավատարիմ են այլ երկիրներու ներքին գործերուն չի մչամտելու մասին Վիեննայի կոնվենցիայի 41-րդ հոդվածին։ Անգեյետ Թուրքիայի նախագահն ասաց է, որ թեսպանները այսուհետ ավելի ուշադիր ու զգուշ կլան Թուրքիայի վերաբերյալ իրենց հայտարարություններուն։ 64-ամյա Օսման Քավալան թուրք գործարար է, բարերար և իրավապաշտպան։ Իշխանությունները անոր կմեղադրեն 2016 թվականի հեղաշրջման փորձին առնչություն ունենալու համար։ Պատմամշակութային արժեքներ ու բաբանություն, Արագածոտնի մարզային ծառայությունը հուշարձաններու տարածքներուն չրչայցեր իրականացնելու ժամանակ Ոսկեվաս համայնքի ամրոցի համալիրի Ախտամիր հուշարձանի տարածքին մեջ արձանագրած է քանցակողություններու հերթական թեփք, հայտնաբերված են 3 տասնյակ հասնող թամբարաններու հողականցումներ, սալաքարերու դեղաշարժումներ։ Այս մասին տեղեկացանք Հայաստանի Հանրապետության Գրթության Գիտության Մշակույթի և Սպորտի նախարարության Բաբանության ծառայություն ԲՈԱԳ-ն։ Թերևս Կարնանը ԲՈԱԳ-ը քրություններով թիմաձեր ոստիկանությանը և համայնքապետին աջակցության նպատակով տարածքը ուշադրության և հսկողության տակ պահելու համար, սակայն երևույթը կշարունակվի։ Այժմ կմշակվի գործողություններու համալիր ծրագիր տարածքի բաբանությունը սեփական միջոցներով ուժեղացնելու ուղղությամբ, նշած են ԲՈԱԳ-ն։ Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ Մեսրոպ Մաշտոցի անվան մատենաթարան կանցասարքի դամշակութային գետրոնի նմուշները, ծերակրերը, հնադիպ քիրքերն ու արխիվային փաստաթուղթերը, ինչպես նաև համագարկիչներն ու տեխնիկական այլ միջոցները դարհանված են և բահված արավելաբահով վայրի մեջ Երևանի մատենաթարանին մեջ։ Այս մասին ասաց է գետրոնի տնօրեն Արամ Թորոսյանը։ Անոր խոսքով մասնաճյուղը պատերազմի օրերուն չէր դադարեցուցած իր գործունեությունը, այլ իր թուրերը ժամանակավորապես փակած էր այցելուներու առջև։ Պատերազմի օրերուն մենք չենք գիտեր թշնամին հատկապես որ ուղղությամբ կզարգացնե հարցագումը, կհրետագոծե քանցասարը թե ոչ։ Այս պատերազմի ընթացքին մենք ականատես եղանք մշակութային գոթողներու, եկեղեցիներու և վանքերու թիրախավորմանը։ Ուստի որոշում կայացավ ամբողջությամբ դարհանել ցերակրական ժառանգությունը։ Մեզ այդ հարցով օգնեցին գամավորները։ Դարհանված նմուշներում 1/3-ը հուլիս ամիսը վերաթարցուցած են քանցասար, ներկայացուցած է Թորոսյանը։ Անընդգծեց, որ ստեղծման առաջին օրեն իրեն կարևորած են գարույցի մշակութային լուսավորչական առաքելությունը Արցախի մեջ, հատկապես երիտասարդության շրջանին, ու հուլիսյան մինչև այսօր ընդունած են շուրջ 2500 այցելուներ։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք երաժշտական կատարում։ Ես արևակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայ Քեչեմ։ Մնացեք խաղաղությամբ։